Դուք ասացիք, որ պարոն Աշոտյանը ուզում է հերձել մեզ։ Նախ խնդրում եմ կրկին ճշտել մարմնի որ մասն է ուզում հերձել, եւ երկրորդը, գուցե օրինակ ուզում է մեր մազերը հերձելով կտրել, քանի որ ինքը սուբլիմացնում է իր մազերի բացակայությունը, չգիտեմ։ Հաջորդը շատ տարօրինակ է, չէ՞, օրինակ, եթե Արտուր Հովհաննիսյանը, մեր պատգամավոր, տես բան ասած լիներ, ես վստահ եմ, դուք բոլորով գալու էիք, ասեիք, կարաուլ, դուք փաստորեն ուզում եք բժշկական բանով, դանակով հերձել մարդկանց, հա, ուզում եք այդպես հերձել ասելով, դուք նկատի ունեք, որ ուզում եք կտրել Էդգար Ղազարյանի ականջը, չէ՞, կասեիք, չէ՞, տենց բաներ, բայց հիմա դուք չեք ասում։ Դուք շատ հանգիստ, շատ հանգիստ, բան, ինձ հիմա փոխանցում եք պարոն Աշոտյանի խոսքերը ու ձեր մոտ ընդհանրապես խնդիր չի առաջանում, սա էթիկայի խախտում է, սա բռնության, իսկ կարող է Արտուր Հովհաննիսյանն էլ քաղաքականապես ուզում էր կտրել մարդամեկի ականջը։ Դրա համար խնդրում եմ, սպառնում եք, ասում է այո, սպառնում եմ։ Լավ, էլի։ Դրա համար խնդրում եմ լինել հետևողական, չէ, դա կներեք, այսինքն երբ որ հերթը գալիս է ձեզ, դուք ասում եք բովանդակային, բայց երբ որ քաղաքացիական պայմանագրից մեկը ֆիգուրատիվ լեզու է օգտագործում, ասում ականջները կկտրեմ, դա արդեն բան է, ցեղասպանությանը հավասար բան է։